Բարևձեզ, ես Աննա-Մարի Սարգսյանն եմ, Հայաստանում մարքեթինգի առաջին դպրոցի BSMI-ի հիմնադիրը։ Եվ ունեմ նաև 3 տարեկան տղա, Ռոբերտը, ում խնամքի հետ համատեղում եմ աշխատանքս։ Եվ այսօր ցանկանում եմ պատմել ձեզ, թե ինչպես եմ համատեղում աշխատանքը եւ մայրությունը, ինչպես նաև ցանկանում եմ կիսվել խորհուրդներով, քանի որ շատ մայրիկներ կարծում են, որ հավանական է, որ պետք չի աշխատել, երբ կա փոքր երեխա, լավ մայրիկ չեք լինի, արդյոք ճիշտ է այդ որոշումը, թե ոչ։ Ուղղակի կպատմեմ իմ դեպքի մասին եւ ելնելով դրական օրցունքից կարող եմ ինձ թույլ տալ ձեզ որպես խորհուրդ դա փոխանցել։ Շատերը կողքից ասում են, որ երեխան փոքր է, պետք չի աշխատել, պետք է լինել նրա հետ, իսկ ես կարծում եմ, որ ավելի կարեւոր է երեխայի հետ անցկացվող ժամանակի որակը, քան քանակը։ Եթե դու ամբողջ օրը տանն ես, ամբողջ օրը իրար հետ եք, բայց այնքան գերհոգնած ես, որ չես կարողանում նոր բաներ սովորեցնել քո երեխային, զվարճանալ, քանի որ ուղղակի նյարդերը չեն հերիքում եւ դու խնամված չես, որպես ինքդ քեզ լավ չես զգում, դու չես կարող լինել լավ մայր եւ դա փոխանցվում է երեխային։ Իսկ ինչ է տեղի ունենում արդյունքում, դու երբեք չես աշխատում, երեխաներդ մեծանում են, սկսում են աշխատել, ունենում են իրենց կյանքը եւ երբ տեսնում են, որ դու միայնակ ես որպես ծնող, խոսքը չի գնում հայրիկի կենթանության մասին, այլ ուղղակի նրանք չեն կարողանում լիարժեք ուրախանալ, քանի որ գիտեն, որ իրենց մայրը տանն է եւ այն ամենը ինչ անում է նրա համար է, որպեսզի նրանք հաճախ հանդիպեն, երեխաները գան տուն, ընթրիքի եւ այլն։ Սա ձեր երեխային երբեք թե մանուկ հասակում, թե մեծ հասակում չի տալու երջանկություն։ Իսկ ինչ եմ արել ես եւ ինչ եմ խորհուրդ տալիս ձեզանել, երբ երեխան 7 ամսական էր, ես գտել եմ դայակ, որի հետ սկսել եմ զուգահեռ աշխատել, բայց դեռ տանից, քանի որ շատերդ գիտեմ, որ կարծում եք, որ երբեք դայակի չեք վստահի ձեր երեխային, ես էլ այդպես կարծում, դրա համար տանից էի աշխատում։ Եվ 1-2 ամիս տեսնելով, որ իրոք սա այն մարդն է, ում կարող եմ վստահել իմ երեխային, ես դուրս եկա արդեն գրասենյակային աշխատանքի։ Ինչպես շատերն են սիրում ասել, արդյոք կատանը տեսագրման սարք թե ոչ, այո, ես տեղադրել էի, բայց ես ընտրել եմ այնպիսի դայակ, որին երեխային կվստահի ոչ տեսագրման հույսով։ Այսինքն, եթե պետք է լիներ մարդ, ում ես պետք է հետևեի, այդ մարդու հետ միանշանակ ես չի թողնի իմ երեխային։ Եվ իհարկե բաժանումները շատ դժվար են, իհարկե ամեն օր այս համոզմունքը ունենալով էլ, երբ երեխան լացում է, որ դու տնից դուրս ես գալիս, դու քեզ մեղավոր ես զգում։ Բայց երբ աշխատանքի ավարտին դու գալիս ես քեզ որպես մարդ, բավարարված հոգեպես գալով, դու հասկանում ես, որ օրվա մյուս մասը լրիվ այլ որակով ես քո երեխայի հետ անցկացնում, մինչ դեռ նա նոր բաներ է սովորել, մինչ դու աշխատում էիր, նոր բառեր է արդեն ասում, քանի որ նրա հետ էլ աշխատել է մեկը, ով վերցրել է նրա մանկավարժության պատասխանատվությունը։ Միանշանակ ամուսինս մեծ դեր է ունեցել ամբողջ ընթացքում դասերակցության, բայց ավելի շատ գիշերային արտնանալու օգնելու պահերին ունի նաև տատիկներ ու պապիկներ, ովքեր միշտ պատրաստ են եղել օգնել, բայց այստեղ անգամ ես միշտ կարծում եմ, որ մայրիկին օգնություն պետք չէ, մինչդեռ նա չի որոշում գնալ աշխատանքի, այսինքն երբ պետք է երեխա ունենաս, ասում են ով է օգնելու, որ պահես եւ այլն, եթե դու ու քո երեխան հանգիստ եք եւ իրար հասկանում եք, այս դեպքում 1-2 ժամ մեկը լինի, որ դու քեզ գնաս գեղեցկության սրահ կամ այլ գործերով զբաղվես, լիարժեք բավարար է, օգնությունը պետք է երբ դու սկսում ես աշխատել։ Եվ ինչն է մեզտեղ կարևորում, որ երբեք մեղավոր ձեզ չզգա, քանի որ մի դեպք ասեմ, որ երեխան տեսավ ինձ հեռուստացույցով, որ ես հարցազրույց էի տալիս եւ այնքան էր ուրախացել, որ ես հասկանում եմ, որ դա ամբողջ կյանքում է այդպես լինելու, որ երեխան նայելու է իր ծնողին եւ հասկանալու է, որ նա ունի հասարակության համար կարևոր գործ իրականացնող ծնողներ։ Ինչպես նաեւ իհարկե, եթե դուք աշխատում եք, դուք պարզապես գումար եք նաեւ աշխատում, որպեսզի հետագայում հոգաք ձեր երեխայի կրթության ծախսերը, շատ այլ ծախսեր, որոնք կարևոր են նրան այս հասարակության մեջ մարդ դարձնելու համար։ Քանի որ այս պահին Հայաստանում ենք ապրում, մինչ այդ Մոսկվայում ենք եւ ունեմ իմ սեփական բիզնեսը, ավելի դինամիկ է այն ժամային գրաֆիկը, որին կարողանում եմ թույլ տալ անցկացնել երեխայի հետ։
Բայց նա նաև գնա հաճախում է արդեն մանկապարտեզ, սկզբում դժվար էր, բայց հեշտ ադապտացվեց, շնորհիվ նրա, որ շատ գրագետ մանկավարժներ էին աշխատում։ Եվ այն ժամանակը, որ մենք անցկացնում ենք իրար հետ, իրապես ոնց որ տոն լինի եւ ինձ եւ նրա համար, երբ երկուսս էլ այսպես ասած աշխատանքից, մեր պարտականություններից գալիս ենք եւ արդյունք ինչի համար էի ասում արդյունք, որ ես այսօր տեսնում եմ, որ շատ մայրիկներ մնացել են իրենց երեխայի հետ տանը, որպեսզի ոչ մեկին չվստահեն, բայց երեխան մեծ ասակ է, դեռ չի խոսում 3-4 տարեկանում կամ այլ զարգացման ավելի հետ փուլերում են գտնվում։ Իսկ իմ երեխան, որի հետ ես չեմ կարող այդքան գրագետ զբաղվել, քանի որ ինքս մանկավարժ չեմ, շատ վաղ տարիքից վարժ խոսում է, շատ լավ նկարում է, այսինքն նրա հետ եղել է մասնագիտական զբաղմունք անցկացնող մարդ, ինչ ես վայելել եմ իմ աշխատանքը, իսկ դրանից հետո ամեն օր մենք վայելել ենք իրար։ Մի խոսքով խորհուրդ եմ տալիս համատեղել մայրությունը եւ աշխատանքը, եթե ձեզ դժվար է կտրվել երեխայից, կարող եք տանը աշխատել, եւ շատերը ասում են, որ դայակի ծառայությունը թանկ է, անկեղծ ասեմ, ես եղել է ժամանակահատված, որ ինչքան աշխատել եմ, այդքան էլ տվել եմ դայակին, բայց դա ձեր մասնագիտական զարգացման եւ հետագայում ձեր երեխայի հպարտության գրավականն է։